Նախագահի երթմնակալության արարողությունը հանրապետական Կարինե Աճեմյանի համար տոն է, կարծում է այդպես պետք է լինի յուրաքանչյուր քաղաքացու համար։ 5 տարիների ճանապարհը այն ուղին, որը բռնում է մեր նախագահը, մենք պիտի այնպեսի դրամատրվածությամբ նրան ուղղորդենք, որպեսզի նաև կարողանանք պահանջատեր լինել, նաև կարողանանք ակնկալիքներ ունենալ։ Հանրապետական падգամավորի համար Ռաֆի Հովանիսյանի գործողություններն անհասկանալի են, վստահ է, նա փակուղում է հայտնվել։ Ռաֆի Հովանիսյանի այս երկարատև գործընթացը պիտի ինչ-որ մի վերջավորություն ունենա, հասնի որոշակի տրամաբանական ելքի, որպիսի նաև քաղաքական գործիչը որպես գործիչ իր դեմքը չկորցնի։ Կարինե Աճեմյանի խոսքով Հովանիսյանն ասելիք չունի, իսկ այդ դեպքում քաղաքականության մեջ միայն մեկ ճանապարհ կա։ Պատգամավորը համոզված է, խորհրդարանական ու նախագահական ընտրություններում հանրապետականի բարձր արդյունքները կարտացոլվեն նաև Երևանի ավականու ընտրություններում։ Նա գործող քաղաքապետին հիմնական մրցակից չի տեսնում։ Ինչ վերաբերում է ժառանգությանը, ապա կարծում է առաջիկա ընտրություններում ավելի քիչ ձայն կստանա։ Ազնիվ Կարապետյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։